Մարտի 23-ին ճանապարհային ոստիկանության ճանապարհապարեկային ծառայության բաժինն ուժեղացված ծառայություններ կազմակերպել Արտաշատ քաղաքում։ Միջոցառմանը բացի ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողներից մասնակցել են ճանապարհային ոստիկանության հատուկ սպայական վաշտի ծառայողները։ Մի քանի ժամ տևած ուժեղացված ծառայության արդյունքում հայտնաբերվել են ճանապարհային երթևեկության կանոնների 3 տասնյակից ավելի խախտում։ Մասնավորապես 1 անձ մեքենան վարել է ոչ ստապ վիճակում, 1 տրանսպորտային միջոց շահագործվել է թաղանթապատված դիմապակիով, մեկը առանց ապա պայմանագրի, մեկը տեխնիկական զննություն չանցած։ Բացի այդ, հայտնաբերվել է հետախուզման մեջ գտնվող 2 տրանսպորտային միջոց, 3 մեքենա տեղափոխվել է պահպանվող հատուկ տարածք։